Դժվարությունը սկսում է մի միտք մեր մտքում պետք է փորձենք, լուսացնենք, որ սա ընդամենը մի ակոս է, որից մենք դուրս ենք գալու։ Մոնթե Մելքոնյանը, Գարեգին Նժդե, յուրաքանչյուր առանձին չանդրադառնանք, այդ դժվար ժամանակների ծնունդն են իրենք։ Ցանկացած բարագայից, եթե ինչ-որ գործից չես հասկանում, պիտի խորհուրդ չտաս։ Իսկ Աստծո տունը թողեց անսասան։ Մի գնդակ չդիպավարի։ Իշխանովա քո ուզածը համահունչ Աստծո պատվիրանների հետ, փորձես հղկել այն անկյունները, գոնե ինչ-որ չափով համապատասխանել Աստծո պատգամին և սկսել ապրել այդ գծակով։ Բարև ձեզ։ Նոր Հայաց հաղորդաշարի ընթացքում Տեր Վարդան Քահանա Հայրապետյանի հետ քննարկելու ենք, թե դժվար ժամանակներում ինչպես չկորցնել հավատն ու փորձել զորացնել հավատքը։ Տեր Հայր, այսօր, երբ դժվար է ոտքի կանգնելը, գոտին ամրացնելը, ինչ դեր ունի հավատը մեր կյանքում, երբ ամեն բան թվում է անլուծելի։ Մենք դժբախտություն ունեցանք հանդիսանալու այնպիսի սերունդ, որ առնչվեցինք որոշակի դժվարությունների, թե պետական, թե հասարակական, որոնց մասին հնարավոր է կարդացնենք միայն դասագրքերում, պատմությանը վերաբերող կամ երկու սերունդներն կարդալու միայն դասագրքերում։ Մենք տեսանք այն սարսափելի ընթացքը, որ մեր փաստացի հայրենիքը կրճատվում է, ունենում ենք լուսավոր սերնդի կորուստ և գիտակցումը իրականության առաջին քայլն է իրականում այդ դժվարության հաղթահարման։ Առհասարակ, երբ որ դժվարությունը սկսում է, մի միտք մեր մտքում պետք է փորձենք, լուսացնենք, որ սա ընդամենը մի ակոս է, որից մենք դուրս ենք գալու։ Երբ որ միտքը սկսում ենք կենտրոնացնել, որ սա փորձության մի ընթացք է, որից դուրս ենք գալու, արդեն մտքերը որոշակիորեն սկսում են պարզանալ, հստականալ։ Իսկ առհասարակ ոտքի կանգնել և գոտի ձգելը, դա Աստծո կոչումն է, յուրաքանչյուրս կոչված ենք տիրոջ հաչապայտը տանելու, ամեն մեկս մի թևից ենք տանում, հոգևորականը մի հատվածից է տանում, բժիշկը մյուս հատվածից, զինվորականը, ոստիկանը մի ուրիշ թևերից, և ոտքի կանգնելը դա նշանակում է միասնական խաչը տանել, հասցնել այն բարձունքին, որին որ կոչված ենք յուրաքանչյուրս, թե մեր հավատի տեսակով, թե մեր ծագման տեսակով։ Առասարակ հավատ երևույթը, երբ որ մենք խոսում ենք, այստեղ դասական ձևակերպում աստվածաբանական չեմ օգտագործի, հավատը դա ուղղակի վստահության ծաղկած տարբերակն է։ Տեսեք, երբ որ մենք ծնողի հետ առնչվում ենք, երբևէ մեզ այդ հարցը մեր մտքում չի առաջանում, արդյոք մեր ծնողն է, թե չէ։ Կիրառական կենցաղային բան ասեմ, առասարակ մենք չենք դիմում դրան։ Բայց վստահությունը, որ տվյալ անձը մեր ծնողն է, ծաղկեցնում է, վերածվում է հավատի և արդեն դառնում է մեր կենցաղային շփման հիմքը։ Սերը ծնողի նկատմամբ, վստահությունը ծնողի նկատմամբ, հոգատարությունը ծնողի նկատմամբ։ Հավատը մնացյալ երևույթներին, կենցաղային կլինի, հասարակական կլինի, թե վերջում արդեն հավատը Աստծո նկատմամբ, արդեն բուն վստահության խորացումն է։ Տեսեք, երբ որ առհասարակ ես առնչվում եմ հավատացյալների հետ և հարցնում եմ ինչ է նշանակում հավատալ Աստծուն, մեծամասնությամբ լսում եմ հավատալ Աստծո գոյությանը, անշուշտ եկեղեցին քրիստոնեությունը որոշակի շրջանում ստիպված եղել Աստծո գոյության ապացույցների հետևից գնալ, բայց այսօր դա կարելի է համարել ժամանակավրեպ, որտեղ հավատալ Աստծուն ամենից առաջ նշանակում է հավատալ Աստծո ուխտին, որ հավիտյան մեր հետ է մինչև ժամանակների ավարտը, և իր յուրաքանչյուր տրված պատգամ պահելու և իր տված ճանապարհով քայլելու միջոցին մենք հասնենք Աստծուն։ Հավատա Աստծո նկատմամբ իմ համար անձամբ իմ փորձառության մեջ դա է հավատալ Աստծո ուխտին։ Դժվար ժամանակների մասին տեսեք, առհասարակ, եթե պատմությունը թերթենք, հեշտ ժամանակներ երբեք չեն լինում, ու եթե իմ մասնավորի վերցնենք, յուրաքանչյուրի կյանքում կան փուլեր, որոնք դժվար են ու կան, որոնք որ հեշտ են։ Իրականում այն շրջանը, որ մենք համարում ենք հեշտ, ամենադժվարը հենց դրանք են, որտեղ լճացման փուլերը մարդու անձնական կյանքի սկսում է հենց այն փուլում, երբ որ մենք մտածում ենք, թե հեշտ կյանք ենք ապրում, չեմ մասնավորի սոցիալական, կենցաղային ինչ-որ պայմաններ, բայց հիմնականում մեղքերի մեծ մասը, խնդիրների, փորձանքների մեծ մասը սկսվում են հենց այդ հանգիստ, հեշտ փուլում կոչվածին։ Որտեղ երբ որ լճանում է մարդ, ասենք ստաբիլ ինչ-որ ընթացք է լինում, լճանում է, նորություն իր կյանքում չի լինում, սովորաբար հենց այդ շրջանում էլ վտանգավոր երևույթներին մենք առնչվում ենք։ Իր դժվարության հաղթահարման օրինակը ես սպորտի օրինակով կբերեմ, երբ որ մարզիկ ինչ-որ ծանրություն է բարձրացնում, այդ պահին իր համար դա դժվարություն է, բայց այդ դժվարությունը օգնում է իրեն դառնալ ավելի ուժեղ։ Առհասարակ Աստծո առջև աղոթքի կանգնելուց մենք կարող ենք խնդրել ոչ թե հեշտ կյանք, այլ որպեսզի մեզ դարձնի ավելի ուժեղ, որտեղ դժվարությունները բոլոր ժամանակներում գալու են։ Ու ես վստահ եմ, որ Տերը թե անհատին, թե հասարակությանը երբեք չի տա այնպիսի դժվարություն, որը ինքը չի կարող հաղթահարել։ Մի նպատակ ունի, Աստված երբեք չի ցանկանա մարդուն կործանել, նպատակը մեկն է՝ դարձնել ավելի ուժեղ։
Մի փոքրիկ օրինակ Աբրահամի օրինակով, երբ որ Աստուծո պատվիրան է ստանում սեփական որդուն զոհաբերելը, հավատը, վստահությունը Աստուծո սիրո նկատմամբ իրեն ուժ է տալիս, որ ինքը համաձայնում է, անցում է տիրոջ ասածին, ու կնդրում է եւ համաձայնում է այդ քայլին դիմել, մինչեւ վերջին փուն, որ դժվարությունը հաղթահարվում է ամենաչսպասված տարբերակով։ Աբրահամը, որ որդեծնության խնդիր ուներ, դառնում է ազգերի հայր։ Սուտ մի պահի, մի վարկյանի հավատով, որ դժվարության ժամանակ նա չի նահանջում։ Իսկ հեշտ պայմաններում արդեն ամբողջ հին կտակարանը մեզ օրինակ է, թե Դավիթ թագավորի կյանքում, թե Սողոմոն թագավորի կյանքում, որ հեշտ ժամանակները, երբ որ գալիս են, դժվարություն չկա, բոլոր թշնամիները հաղթված են, բոլոր խնդիրները լուծված են, Աստծո տաճարը կա, արդյունքում Սողոմոնը ընկնում է կրապաշտության մեջ, անձնապաշտության մեջ եւ հեռանում է Աստծոց։ Սա լավագույն օրինակն է յուրաքանչյուրիս համար, որ երբ որ անձնական դժվարությունները կլինի ֆինանսական, կլինի հարաբերությունների մեջ հաղթահարվեն եւ մեր համար գա չակերտավոր այդ հանգստության, հեշտության փուլը, արդյոք մենք կդիմանանք այդ հակոցյանը։ Ուստի այստեղ հարաբերական է, թե դժվար ու հեշտ ժամանակները որոնք են մեզ ավելի օգտակար։ Պաստորեն Տեր Հայր, չակերտավոր դժվար ժամանակները պետք է օգտագործենք ուժեղանալու համար։ Դե տեսեք, մեր պատմությունը, եկեք նայենք, բոլոր դժվար ժամանակներում ծնվել են անհատներ, ովքեր մեր ազգին առանց չափազանցության կարգի են նրավիրել։ Մոնթե Մելքոնյանը, Գարեգին Նժդե, յուրաքանչյուր առանձին չանդրադառնանք, այդ դժվար ժամանակների ծնունդն իրենք, որ երբ որ ազգը ճարահատյալ անելանելի վիճակում է, մեկ անհատը կարողացել է համախմբել իր կողքը հասարակությանը, համայնքին եւ խնդրից դուրս գալ։ Իսկ եկեք համեմատենք այսօրվա մեր ժամանակները, անշուշտ չենք ապրում այն խնդիրներով, որով որ ապրել են Նժդեհը, որով որ ապրել է Մոնթեն։ Զինամթերքի պակաս, կռվողի պակաս, բայց այս հեշտ պայմաններում արդյոք մենք այդ անհատների հետևորդներն ենք։ Արդյոք մենք իրենց անունը կրելու առասարակ իրավունք ունենք, թե ոչ։ Էլ չեմ խորանում արդեն մեր Սուրբ Հայրերի արածախնդրին։ Տերեր, մենք խոսեցինք Պաստորեն դժվար ժամանակների մասին, լճացման մասին, առհասարակ ինչով է վտանգավոր հավատքի մեջ թերացումը։ Հավատքի մեջ թերանալը, տեսել, ինչպես որ սկզբից ասացի, դա վստահության կորուստն է։ Եթե վստահությունս ես կորցնեմ իմ սիրած ազնվորության նկատմամբ, խնդիրներ այդտեղ արդեն կարող են առաջանալ, եւ իմ ասնավորի խնդիրները այդպես էլ առաջանում են։ Երբ որ կորցնում ես վստահությունը դիմացին նկատմամբ, եւ դա կարող է լինել զուտ երկխոսության բացակայությունից, որ ես թողեմ ինքս իմ երևակայությունը, իմ մտքերը որոշակի կարծիք ձևակերպեն, գուցե նույնիսկ իմ ամենասիրած անձի նկատմամբ։ Իսկ երբ որ երկխոսություն լինի, գուցե մի երևույթ, մի քայլ ես սխալ եմ ըմբռնել եւ իմ մեջ կարծիք եմ արդեն ձևավորում, որը կարող է վեճի առարկա հանդիսանալ։ Ավետարանել եմ ես այդ օրինակը բերում, եթե ինչ որ վեճ ունեմ, ամենաառաջինը պետք է վեճը լուծեմ, հարթեմ, հետո նոր մտածեմ արդեն զոհ մատուցելու հետ կապված։ Հավատքի մեջ թերացումը նաեւ դեպի Աստված տանող ճանապարհը վստահությունը սեփական անձի նկատմամբ։ Դա կարող է նաեւ սկիզբ հանդիսանալ հավատքի կորստի, հավատքի մեջ թերացման, եթե ես ինքս ինձ իմ անձի նկատմամբ վստահ չեմ։ Իսկ իմ անձի նկատմամբ վստահ լինելու համար դա ամենօրվա աշխատանք պետք է տանեմ ինքնազարգացման։ Իսկ եթե մի ժամերգություն արդեն ես անգիր գիտեմ, դա չի նշանակում, որ ես հավատի մեջ կայացել եմ։ Աստուն փառք մեր եկեղեցում դերևս ժամերգությունները շատ են, կարող եմ ժամանակ ծախսել դրա մեջ ավելի հմտանալու համար։ Չհասնի մի այնպիսի փիլ, որ ես մտածեմ, թե ամեն ինչ սովորել եմ եւ ամեն ինչ գիտեմ։ Այդ ժամանակ արդեն հավատի մեջ թերացումները սովորաբար հենց լինում են։ Անընդհատ նոր բան սովորելու եւ մի կարևոր հանգամանք կա, յուրաքանչյուրը կարող է ինձ սովորացնել, ցանկացած մեկի մեջ ես կարող եմ ուսուցչի եւ վարդապետի տեսնել։ Եթե հպարտության աստիճանը ինձ չհասցնի նրան, որ ես մտածեմ, թե հասարակության ամենախելացի եւ իմաստուն մարդ եմ եւ որևէ մեկը ինձ չի կարող սովորեցնել, արդեն ես վտանգավոր փուլի մեջ եմ։ Իսկ յուրաքանչյուր անցորդի, յուրաքանչյուր մարդու հետոն, որ ես երկխոսության եմ բռնվում, մի միտք ցակի մեջ ինչ կարող եմ ես այս մարդուց սովորել, հավատացեք, մենք հավատի հետ էլ խնդիր չենք ունենա։ Իսկ ինչ կփոխի այն մեր կյանքում, երբ չունենանք հավատքի հետ խնդիր, երբ մեր հավատքը զորացնենք։ Այդպիսի փուլ չի լինելու, որ մեր հավատը մաքուր բարձրագույն աստիճանի վրա ելնելու եւ մենք հարցակման չենք ենթարկվելու։ Մեր հայտնի թշնամին երբեք չի ննջում եւ առիթը բաց չի թողելու մեր վրա հարցակվելու։ Մենք պետք է առասարակ հասկանանք, որ քրիստոնեությունը դա պատերազմ է։ Դա պատերազմ է չարի, նախանձի, բռնության, բոլոր վատ երևույթների դեմ։ Իսկ այդպիսի փուլ գալու է միայն այն ժամանակ, երբ որ Տերը գա բոլորիս դատելու եւ հավիտենական կյանքի սկիզբը գա։ Քանի դեռ մենք ապրում ենք այս ժամանակավոր փուլը, մենք ամեն օրը պատերազմի մեջ ենք։ Ամենից առաջ մեր սեփական թուլությունների, այսինքն մեր սեփական անձի դեմ, հետո արդեն հասարակության։ Տերեր, իսկ այդ ընթացքում առհասարակ հավատքի զորացումը մարդուն անհատին ինչ է տալիս, ինչու է կարևոր։ Ես ցեզ մի դրվակ, մի օրինակ կբերեմ, մի քանի տեղ, որտեղ առիթ եմ ունեցել խոսելու, այս մասին խոսել եմ,
պատերազմի ժամանակ էր։ Այն հատվածում, որտեղ որ էինք, մի բարձունք կար, կավակ, այնտեղ մատուր կա հին։ Մեր եկեղեցու մատուրներից է, հակառակորդը առաջ էր եկել ապաստանել այդ մատուրում։ Երբ որ այն ժամանակվա մեր հրամանատարի հետ նույն կետում էինք, մի հարց տվեց, ասաց Աստված կների մեզ, եթե մենք այդ մատուրը քանդենք, մենք հասկանում ենք հրետակոծություն կազմակերպելն էր։ Անկեղծ ասեմ, ոչինչ չեմ պատասխանել, որտեղ ռազմական գործից ես չեմ հասկանում, եւ անգամ հոգեվորական լինելու հանգամանքը այդ պահին ես ինձ զուս պահեցի, որտեղ ռազմական գործից եթե չես հասկանում, առասարակ խոր ցանկացած բaragայից, եթե ինչ-որ գործից չես հասկանում, պիտի խորուրդ չտաս։ Եվ հրամանատարը ինչ կազմակերպեց, որոշակի ժամանակահատվածում կիզակետ, այնպես ասեմ, կրակիտակ պահեց այդ հատվածը։ Ես սպասեց մինչև զորախումբը դուրս եկավ, դե զինամթերքի պարենի սպառվելուն պես դուրս պիտի գային, ուզեին դուրս պիտի գային, վերացրեց։ Իսկ Աստուտունը թողեց անսասան, մի գնդակ չդիպավ, իմ համար դա հավատքի զորացում էր, տեսեք, այդ պահին Աստվածաշունչ իմ ձեռքի տակ չկար, բայց հրամանատարի պահվածքը, որ այդ սարսափելի պայմաններում ինքը Աստուտունը չքանդեց, հնարավորություն ուներ եւ ինչ որտեղ գուցե արդարացված լիներ իր արածը, բայց իմ հավատքի զորացումը եղավ ամենաանսպասելի տեղում, որտեղ Աստուծուն հանդիպել ռազմի դաշտում, մարտի դաշտում, դա դժվար թե մարդու մտքով կարող է ասել, իսկ հրամանատարիս խոսքերի ես քայլերի մեջ ես զգացի Աստուծո անմիջական ներկայությունը, որ այդ սարսափելի մարդական իրավիճակում ինքը ելք գտավ, Աստուծուն չքանդեց եւ իր մարդական խնդիրը փայլուն կատարեց։ Պաստորին, մենք կարող ենք ելք գտնել, երբ հավատքով զորացած ենք։ Ելք միշտ կա։ Ելք բոլոր պարագաներում կա, ուղղակի այստեղ արդեն կամային հատկանիշներն են, մենք ցանկանում ենք այդ երկով դուրս գալ, թե ոչ, այդպիսի իրավիճակ գույություն չունի, որ երկ չլինի, չկա, բացառվում է, ֆինանսական ծանրկացություն լինի, ֆիզիկական ծանրկացություն լինի, մենք այսօր տեսեք ռազմիկներ ունենք, ովքեր յուրահատուկ կարողություններ ունեն, վերջույթներից զրկված են, բայց սպորտով շարունակում են զբաղվել, բազում օրինակներ կան, եթե այդ մարդու օրինակը դա հավատի ամրացման օրինակը, եթե մարդը ընդամենը մեկ վերջույթ ունի, բայց շարունակում է սպորտի մեջ մնալ հմուտ, մնալ վարպետ, հաղթել ինչ-որ մրցություններ, դա օրինակ է։ Էլ ուր մնաց մենք։ Եթե անկես ենք, ինչ խնդիր ունենք։ Արաբության արտնացել ենք, ջրի խնդիր չունենք, հացի խնդիր չունենք, հոսանքի խնդիր չունենք, տակուկ անկողնուց վեր ենք կացել, մնում է միայն հարդարվել, յուրաքանչյուրս գնա իր ծառայության աշխատանքին, արդեն կախված, բայց ինչ-որ բան պակասում է։ Իրավիճակի ճիշտ գնահատում արդեն մեզ կօգնի հավատի մեջ անսասան լինել։ Դեռ հենց մենք անդրադարձենք այս հարցին, բայց ուզում եմ փոքրիկ անդրադարձ եւ կատարենք խորհուրդներ ձեր կողմից մեր հավատացյալներին, ինչպես զորացնենք մեր հավատքը, միգուցե խոսենք աղոթքի մասին։ Ես առասարակ խորհուրդներ տալ չեմ սիրում, անկեղծ ասեմ, ես ուղղակի վկայակոչում եմ որոշակի մարդկանց կենսակերպի օրինակներ եւ փորձում եմ ասել հետեւեդը, իմ հերոսը մեր Տեր Երբերքիչ Հիսուս Քրիստոսն է, իր կենսակերպը մնաց մենակ, բայց շարունակում էր հավատալ այն ինչին, որ ինքը կոչված էր։ Խաչելության ժամանակ անգամ, որ բոլորը ակնկալում էին ինչ-որ հրաշքի, որ կազատվել, նա շարունակում էր մնալ ինչին, որ կոչված էր։ Առասարակ առաջին ինչ-որ անհրաժեշտ է յուրաքանչյուր անել, հասկանալ առասարակ, ես ինչ եմ ուզում, ինչին եմ կոչված։ Չգնամ, ընտրեմ մի մասնագիտություն, որը չեմ սիրում, հետո աշխատեմ նույն մասնագիտությամբ, որը տանել չեմ կարողանում, անից եմ ամբողջ աշխարհը, անից եմ ինքս իմ անձը, մեղադրեմ իմ ծնողներին, ընտանիքիս անդամներին, որ ինչ ժամանակին չի։ Ամենից առաջ նախ պետք է հասկանաս, առավոտյան զարթնես, հասկանաս, թե ինչ ես ուզում։ Ինչքանով է քո ուզածը համահունջ աստծո պատվիրանների հետ, փորձես հղկել այն անկյունները, գոնե ինչ որ չափով համապատասխանել աստծո պատգամին եւ սկսել ապրել այդ գծագրով։ Ու ոչ մի դեպքում չնահանջել, հասկանալ քո ուղությունը, կամ հաղթական արագ քայլելով, կամ որոշակի մանր քայլերով քայլել դեպի քո նպատակը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ Նոր Հայաց հաղորդաշարի ընթացքում զրուցում էինք Տեր Վարդան Քահանա Հայրապետյանի հետ։